Ղազախստանում ստեղծված իրադրությունը կարծես թե հանգուցալուծում է գտնում։ Այդ մասին է հուշում Ղազախստանի նախագահ Տոկաևի հայտարարությունն այն մասին, որ ՀԱՊԿ-ը խաղաղապահ զորամիավորման ուժերի դուրսբերումը երկրից կսկսվի 2 օրից։ Ընդհանուր առմամբ հակահաբեկչական գործողության սուր փուլն անցել է։ Բոլոր շրջաններում իրավիճակը կայուն է։ Այս կապակցությամբ ես հայտարարում եմ, որ ՀԱՊԿ խաղաղապահ ուժերի հիմնական առաքելությունը հաջողությամբ ավարտվել է։ 2 օր անց սկսվում է ՀԱՊԿ միացյալ խաղաղապահ ուժերի փուլային դուրս բերումը, գործընթացը կտևի ոչ ավելի քան 10 օր։ Ղազախստանում իրադրությունն ընդհանուր առմամբ կայունանում է։ Նման գնահատական է տվել նաև երկրի ազգային անվտանգության կոմիտեն, նշելով, որ կիբերվահան համակարգը գործում է նախատեսված ռեժիմով։ Եվ չնայած համեմատաբար հանգիստ վիճակին, երկրում կրկին կորել է ինտերնետ կապը։ Այն հասանելի չէ նաև մայրաքաղաք Նուրսուլթանում։ Անխափան է միայն բջջային կապը, իսկ Ռուսաստանի Դաշնությունը շարունակում է ՌԴ քաղաքացիների դուրսբերումը Ալմաթիից։ Օդատիեզերական ուժերի ռազմատրանսպորտային ավիացիայի ինքնաթիռը նախորդ Ալմաթից Մոսկվա է տեղափոխել 146 ՌԴ քաղաքացու։ Ըստ Պաշտպանության նախարարության հայտարարության, ռազմատրանսպորտային ավիացիայի ինքնաթիռները Ղազախստանից Ռուսաստան են տեղափոխել ընդհանուր առմամբ 1489 ՌԴ քաղաքացու։ Նշենք, որ տարին ոչ բարով մեկնարկած Ղազախստանում տեղի ունեցած բողոքի ցույցերի արդյունքում իրավապահ մարմինները գրեթե 10,000 մարդ են ձերբակալել։ Ստուգայցերի ընթացքում ոստիկաններն ազգային գվարդիայի և հատուկ ստորաբաժանումների զինծառայողների հետ համատեղ արգրավել են Մակարովի ատրճանակ և դրա պահեստատու փեր, զրահաբաճկոն և մարտական այլ իրեր։ ՄԱԿ-ի տվյալների համաձայն բողոքների ընթացքում Ղազախստանում վերքեր է ստացել ավելի քան 1000 մարդ։ Հանրապետության ներքին գործերի նախարարության տվյալներով զոհվել է 17 ղազախ ուժային, տուժել ավելի քան 1300 մարդ։ Եվ թեև խաղաղապահ ուժերի դուրսբերումը կսկսվի 2 օրից, չմոռանանք նշել, որ ստեղծված իրավիճակի հետևանքով սահմանված արտակարգ դրության ռեժիմը երկրի ամբողջ տարածքում կգործի մինչև հունվարի 19-ը։ Սոնա Աբունց, Free News, Ազատ լուրեր։